մահացել է դերասան Սոս Կարապետյանի հայրը։ Այս մասին նա հայտնել է իր սոցկայքերում հրապարակելով փոքրիկ տեսանյութ, որ հիշողությունների հետ կապված։ Հիշեցնենք, որ վերջերս ծեծի են ենթարկել Սոս Կարապետյանին դերասանի խոսքով, երբ նա լուսացույցի տակ կանգնած է եղել, ավտոմեքենայով նրա հետևից եկել են, հարվածել են, ապա ջարդել մեքենան։ Այս թեմային նաև անդրադարձել էր Գոռ Վարդանյանը, նշելով, որ պատկան մարմինները պետք է լրջորեն զբաղվեն այս գործով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի Սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։